Էրդողանը դավաճանեց Ալիևին։ Դեկտեմբերի 16-ին Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածել նախկին առաջին փոխվարչապետ Աբբաս Աբասովի նկատմամբ հետախուզում հայտարարելու մասին։ Նա մեղադրվում է նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Մելթիևի հետ պետական հեղաշրջում և սահմանադրական կարգի տապալում կազմակերպելու փորձի մեջ։ Ադրբեջանական լրատվամիջոցները հղելով իրազեկ աղբյուրներին հայտնում են, որ Աբասովը մի քանի ամիս առաջ հարազատներին տեսակցելու համար Մոսկվայից մեկնել է Ստամբուլ, բայց իր նկատմամբ հետախուզում հայտարարելուց առաջ շտապ վերադարձել է և ներկայումս գտնվում է Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Աբասովը, ինչպես աղբյուրներն են պարզել, թեև մոտ 2 տասնամյակ է, ինչ մշտապես բնակվում է Մոսկվայում և ՌԴ քաղաքացիություն ունի, ադրբեջանական քաղաքացիությունից չի հրաժարվել։ Ըստ երևույթին Ադրբեջանի հատուկ ծառայությունները են ունեցել, որ համապատասխան միջնորդության դեպքում Թուրքիայի իշխանությունները կարտոնեն Աբասովի ձերբակալությունը և արտահանձնումը։ Երևում է, Թուրքիայի նախագահ Էրդողանը ձեռնպահ է մնացել այդ սկանդալային գործին ներգրավվելուց և Աբասովը Ստամբուլից անարգել վերադարձել է Ռուսաստան։ Իշխանական Minval Politics-ը համոզված է, որ Ռուսաստանը երբեք Աբասովին չի արտահանձնի, քանի որ նա սերտորեն կապված է Մոսկվայի և մարզի գործարար շրջանակների հետ, տեղի ադրբեջանական համայնքներում հեղինակություն է վայելում։ Խնդիրն այս դեպքում Աբասովի անձը նույնիսկ Մոսկվայի համար նրա կարևորությունը չէ։ Նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Մելթիևի դեմ քրեական գործը կառուցված է Մոսկվայի հետ նրա համագործակցության վարկածի վրա։ Ըստ երևույթին նախկին առաջին փոխվարչապետ Աբասովը գործով անցնում է որպես Մելթիև-Կրեմլ կապող օղակ։ Այս պատճառով Պուտինը հազիվ թե նրան հանձնի Ալիևի արդարադատությանը։ Մանավանդ որ Ադրբեջանի պածը նախապես սպառնացել է, որ կհրապարակի դավադրության կազմակերպումն ապացուցող տեսաձայնագրություններ։ Ուշագրավն այս համատեքստում Էրդողանի պահվածքն է, եթե իհարկե նա տեղյակ է եղել, որ Աբասովը գտնվում է Ստամբուլում և Ադրբեջանում նրա դեմ հետախուզում հայտարարելու որոշում են նախապատրաստվում։ Բայց երևում է, Մելթիևի գործը Թուրքիայի համար այնքան էլ հաճելի չէ։ Թեև կայացվել է Միլլի Մեջլիսի նախկին պատգամավոր Հաջիբեյլիին արտաքսելու որոշում, բայց առայժմ նա Թուրքիայում է։ Հաջիբեյլին կասկածվում է սահմանադրական կարգի տապալման փորձին ներգրավվածության մեջ։ Առանց Աբասովի ներգրավման Մելթիևի գործը հավանաբար կփլուզվի։